Այստեղ իհարկե ամենակննարկված, քննարկումը շատ ակտիվ չեղավ։ Ես չեմ հիշում, գիտեք, որ այսքան 2 օր տևի կառավարության ծրագրի քննարկումը։ Ճիշտ է, չեմ ստուգել, բայց գոնե տպավորություն, էդ եմ ասում, տպավորությունների մակարդակում այս ամենակարճ քննարկումն է կառավարության ծրագրի, նախ այս չորրորդ ծրագիրն է, որ այո, չորրորդ ծրագիրն է, որ մենք քննարկում ենք, բայց քննարկվող հարցերի մեջ էլի Հայաստանյաց Առաքելական Սուրբ Եկեղեցու հետ կապված հարցերը որոշակի դերակատարում ունեին։ Ընդդիմության ներկայացուցիչը ասում է, ձեր իդեալը բանի հոգևորականի Նավասարդ Կճոյանն է եւ դուք ուզում եք նրա միջոցով։ Ես ձեզ ուզում եմ ուղիղ ասել, եթե Գարեգին Բ-ն Հերիքա կամ Կտրիչ Ներսիսյանը, արեք դե ժողովուրդ, մի հարամ արեք։ Չէ՞։ Չէ՞։ Տրամաբանությունը կոտրվեց։ Պարոն Ղազարյան, ձեզ նկատողություն եւ նախազգուշացում։ Շատ լավ։ Եթե ընդունի այդ օրակարգը, ես այս ամբիոնից հանդիսավոր կերպով ասում եմ, որ ես կնստեմ եւ իր հետ կքննարկեմ ամենայն հարգանքով այդ օրակարգը։ Ես չեմ ասել երբեք, որ գիտեք ինչ, կան մերոնքականներ եւ կան ոչ մերոնքականներ, որոնց մի մասը կարա բարեվարքության կանոնները պահի, մյուս մասը չպահի։ Ես միշտ ասել եմ եւ իմիջիայլոց Հայաստանյաց Առաքելական Սուրբ Եկեղեցու բարենորոգման օրակարգը հստակ ձևակերպված է։ Բարեվարքության կանոններ եւ այդ կանոնները պահելու հստակ մեխանիզմներ։ Ես ավելին, աշխատանքային մակարդակով ասել եմ, որ ես այո, կարծում եմ, որ նաև պետությունը կարող է ելքի որոշակի ճանապարհ ապահովել նման բոլոր հոգևորականների համար։ Բայց խոսքը, այո, մեր ազգային արժեքների պահպանության մասին է, որովհետև մեր ազգային արժեքները դեֆորմացված են հենց այդ փաստի բերումով։ Մենք ոնց կարանք, ժողովուրդ, լավ, եկեք ամեն ինչ դնենք մի կողմ, քաղաքական, մենք ոնց կարանք հանդուրժենք, որ մեր սրբություն սրբոցը ախտահարված է։ Դա լավ, եկեք ամեն ինչ դնենք մի կողմ։ Ուզում եք վեհափառ ասենք, ուզում եք Գարեգին Բ ասենք, ուզում եք Կտրիչ Ներսիսյան ասենք, ինչ ուզում եք ասեք, այդ ամեն ինչից անդին կան փաստեր, որոնց մասին գիտի Հայաստանի Հանրապետության յուրաքանչյուր քաղաքացի եւ յուրաքանչյուր հավատացյալ։ Այդ լեգիտիմության խնդիրը տեղ է, լեգիտիմությունը գերկարևոր հարց է։ Այսօր դուք ընդդիմության ներկայացուցիչ ասում է, Հայաստանի քաղաքացիների 97%-ը հավատում է այդ եկեղեցուն։ Իհարկե հավատում է, պրոբլեմը տեղ է, որ Հայաստանի քաղաքացիների 97%-ը հավատում է, իսկ եկեղեցու գլուխը չի հավատում Աստծուն ընդհանրապես։ Ինքը հոգևոր կյանք չունի։ Ինքը ժխտել է Աստծու հետ իր ուխտը, եւ այդ ուխտադրժությունը փաթաթված է մեր բոլորի վզին։ Ես պատրաստ չեմ այդ ուխտադրժության պատասխանատվությունը կրել։ Պատրաստ չեմ։ Գիտեք ինչի, հիմա ասեմ ինչի։ Այսօր երկու անգամ Նոր Կտակարանի Մատթեոսի ավետարանի երանիներից մի-մի նախադասություն հնչեցվեց, ես էլ ուզում եմ իմ նախադասությունը հնչեցնել Մատթեոսի ավետարանի երանիներից։ Երանի հոգով աղքատներին, որովհետև նրանցն է երկնքի արքայությունը։ Երանի սգավորներին, որովհետև նրանք պիտի մխիթարվեն։ Երանի հեզերին, որովհետև նրանք երկիրը պիտի ժառանգեն։ Երանի նրանց, որ քաղցն ու ծարավն ունեն արդարության, որովհետև նրանք պիտի հագենան։ Երանի ողորմածներին, որովհետև նրանք ողորմություն պիտի գտնեն։ Երանի նրանց, որ սրտով մաքուր են, որովհետև նրանք Աստծուն պիտի տեսնեն։ Երանի խաղաղարարներին, որովհետև Աստծու որդիներ պիտի կոչվեն։ Երանի նրանց, որ հալածվում են արդարության համար, որովհետև նրանցն է երկնքի արքայությունը։ Երանի է ձեզ, երբ ձեզ նախատեն ու հալածեն, եւ իմ պատճառով ձեր մասին ամեն տեսակ չար խոսք, սուտ ասեն։ Ցնծացէք եւ ուրախացէք, որովհետեւ երկնքում ձեր վարձը շատ է, քանի որ այսպես հալածեցին մարգարեներին, որ ձեզնից առաջ են եղել։ Այս սրա համար ես չեմ կարող հանդուրժել։ Իսկ այսօր եկեղեցու պաշտպանության դիրքերից հանդես են գալիս մարդիկ, ովքեր, ասում եմ, չգիտեն Աստվածաշնչի, Կտակարանի, Ավետարանի մեջ ինչ տարբերություն կա, չգիտեն։ Նրանց համար եկեղեցին ընդամենը գործիք է, ընդամենը փող լվանալու մի համակարգ, քրեական ենթամշակույթի մի հերթական պլատֆորմ։ Սրա մասին է խոսքը։ Եվ էլի ասում եմ, Հայաստանյայց Առաքելական Սուրբ Եկեղեցու պատարագի կանոնական տեքստում 40-ից ավել անգամ խաղաղություն անունը, արտահայտությունը հնչեցվում է։ Հիմնականում Աստծուն աղաչելով խաղաղության համար։ Աստծուն աղաչելով աշխարհի խաղաղության համար։ Այսինքն մի քանի տեղ ընդգծվում է աշխարհին խաղաղություն։ Կտրիճ Ներսիսյանը կամ Գարեգին Բ-ն պատերազմի կուսակցության ներկայացուցիչը։ Ինչի համար է պատերազմի կուսակցության ներկայացուցիչ։ Էս ինչ որ էստեղ խոսվեց, հավատարմություն է կոնֆլիկտին։ Այն կոնֆլիկտին, որը բխում է ստալինյան հայրենասիրությունից։ Այն կոնֆլիկտին, որ դրվել է Հայաստանի Հանրապետության հիմքում, որ տեսեք ինչ են ասում։ Անընդհատ, անընդհատ ինչի մեջ են ինձ մեղադրում։ Ինձ մեղադրում են, որ ես մի պարզ բանի, ես պարզ հարց եմ տալիս եւ խնդիր եմ առաջադրում։ Մենք մեր միջավայրում պետքա կարողանանք ապրել առանց արտաքին օգնության։ Իրենց ասածը ի՞նչ է։ Եթե մենք շարունակենք գնալ այն ճանապարհով, իսկ մենք բոլորովս, բոլորովս, բոլորովս մինչև 2024 թվականը բոլորովս նույն ճանապարհով ենք գնացել։ Այդ ճանապարհի մեջ մի քիչ սենց, մի քիչ, բայց բոլորովս նույն ճանապարհով ենք գնացել։ Եթե մենք գնանք այդ ճանապարհով, բոլոր ճանապարհները տանում են մի տեղ։ Գիտեք որտեղ են տանում այդ ճանապարհները։ Մի տեղ, որտեղ ավարտվում է Հայաստանի անկախությունը։ Որտեւ երբ որ մենք այստեղ ինքնուրույն չկարողանանք ապրել, ընդդիմության մյուս ներկայացուցիչն ասում է, ինչ եք ժառանգել եւ ինչ եք ստացել։ Ասեմ, դաժան է, բայց ասեմ։ Ես ընդ որում մինչև 2024 թվական այդ երկրի վարչապետն եմ եղել եւ ասում եմ որպես այդ երկրի վարչապետ։ Մենք մարիոնետային պետությունը դարձրել ենք մի պետություն, որը անկախ եւ ինքնիշխան լինելու շանս ունի։ Շանս ունի։ Այս քաղաքական ուժը, ոչ թե մարդիկ, որովհետեւ մարդկանց մի մասը, ես չեմ ուզում մարդկանց բան անել, թիրախավորել, բայց այս քաղաքական տրամաբանությունը ինչի է հայտնվել Հայաստանի քաղաքական դաշտում։ Որովհետեւ բոլորին ակնհայտ է դարձել, որ մենք հատել ենք, անցել ենք մարիոնետային կուսակցության տրամաբանությունից, դուրս ենք եկել, մտել ենք մի տրամաբանություն, որի ավարտին մենք կարող ենք, շանս ունենք լինել պետություն։ Իրանք եկել են, որ այդ ասում եք բանի շղթաները, չէ՞, ում շղթաներն է։ Իրանք եկել են, չգիտեմ իրանցից ով անձամբ գիտակցում դա, ով չէ, իրանք եկել են, որ այդ շանսը զրոյացնեն։ մասին է խոսքը։ Էս է իրանց առաքելությունը։ Բայց ես իրանց մի բան եմ ասում, դուրս եկեք այդ առաքելությունից եւ դուք կդառնաք հայաստանյան քաղաքական ընդդիմություն, մենք կվիճենք շատ ավելի սուր իմիջիայլոց, ձեզ չթվա թե էս է սուր բանավեճը։ Էս գիտեք ինչ մեզ համար հոյակապ կոմֆորտ բանավեճ է։ Որովհետեւ այս բանավեճը մենք նախորդ քան որ թվից դե նախորդ 8 տարում տարել ենք, էս մեզ համար շահեկան բանավեճ է։ Դժվար բանավեճ է նա, երբ որ մենք թուղթ ու գրիչով սկսենք վիճել իրար հետ։ Դուրս եկեք այդ տրամաբանությունից եւ դուք խնդիր չեք ունենա։ Բայց դուք որոշեք, դուք որոշեք։ Եւ էլի այդ բանը, որ ասում են, Ժորժ ջան, սահմանադրության, այս սահմանադրության մեջ գրված է. Հայաստանի Հանրապետության եւ Հայաստանյաց Առաքելական Սուրբ Եկեղեցու հարաբերությունները կարող են կարգավորվել օրենքով։ Այսինքն Հայաստանի Հանրապետությունը կարող է ընդունել օրենք, Հայաստանի Հանրապետությունում հասարակական կազմակերպություններն են անկախ, կուսակցություններն էլ են անկախ։ Բայց դա չի նշանակում պետություն պետության մեջ Հայաստանի Հանրապետությունը կարա օրենք ընդունի, ասի, գիտեք, դուք այս կանոններով պետք է ապրեք Հայաստանի Հանրապետությունում։ Այդ ոնց է Գերմանիան կարա տենց օրենք ունենա, Հայաստանը չի ունենա։ Եվ ես ուղիղ եմ ուզում ասել։ Հիմա կառավարությունը ամենաուշը մի ամսվա ընթացքում Հայաստանյաց Առաքելական Սուրբ Եկեղեցում հաստատված ճգնաժամի մասին զեկույց կհրապարակի, եւ ես առաջարկելու եմ ազգային ժողովում քննիչ հանձնաժողով ստեղծել, այդ բոլոր փաստերը քննել եւ արդյունքում ընդունել օրենսդրական փոփոխություններ։ Լսեք, այսօր քահանաները աղքատության են մատնված, չքավորության, գիտեք ինչի։ Որովհետեւ բան, գիտեք, եկեղեցում էլ լավ տեղեր կան։ Այնտեղ, որտեղ համայնքը մեծ է, ասենք խեղճ ու կրակ լիքը քահանաներ ուղարկվել են, սարի ծերին գտնվող մի հատ եկեղեցի, որտեղ ամսվա մեջ 15 հոգի գյա գնա, յա չգնա։ Ոչ մեկ չի հետաքրքրում, այդ մարդը սոված է, առողջ է։ Քահանան ինչի՞ պետք է աշխատավարձ չստանա եւ պետության կողմից օրինակ առողջության ապահովագրությունից ինչի՞ պետք է չկարենա օգտվի։ Օրինակ եկամտային հարկի վերադարձից ինչի՞ պետք է չօգտվի։ Եվ ընդ որում ես ասում եմ հետեւյալը, տեսեք այսօր Ռուբինյանն էր ոնց որ տարբերակներ առաջարկել։ Թող Հայաստանյան Առաքելական Սուրբ Եկեղեցին հրավիրի ազգային եկեղեցական ժողով, ասի մենք կուսակրոնությունից հրաժարվում ենք։ Որոշում է։ Ես ասում եմ ինչ ուզում եք որոշեք։ Որոշեք, հրապարակեք եւ մեխանիզմներ դրեք, որ այդ որոշումը պահվելու է։ Չի կարող ամեն եպիսկոպոս 4-5 երեխա ունի, ենթադրենք, չգիտեմ, էլ չեմ ասում, թե ոնց կարող լինի, ասենք ինչ ենք անում, մենք ինչով ենք զբաղվում։ Եվ ես երբեք չեմ ասել, որ մերոնքականներ եւ ձերոնքականներ։ Ես ասել եմ նրանք, ովքեր ընդունում են, որ խնդիր կա եւ պետք է լուծվի, եւ նրանք, ովքեր ժխտում են։ Ես անկեղծ եմ ասում։ Եթե Գարեգին Բ-ն կամ Կտրիճ Ներսիսյանը ասի, գիտեք, հա, ընդունում եմ խնդիր կա, բանի առանց բանի, ես այս էջը կշրջեմ, կգնամ, կնստեմ կամ կհրավիրեմ, բոլորով ընդ որում դա իմ ու իր խնդիրը չի, ժողովուրդ։ Սա մեր ազգային եւ պետական ինքնության խնդիրն է։ Էլ ինչի պտի, եւ ասում եմ, այս խոցելիությունները ինչի պտի օգտագործվի մեր պետության դեմ։ Ինչի պտի օգտագործվի։ Ինչի պտի, այսինքն պետություն պետության մեջ ոնց կարա տենց բանը լինի։ Դա բացառված է, մենք դա թույլ չենք տալու։ Հավանիր տեսանյութը եւ բաժանորդագրվիր նորությունները բաց չթողնելու համար։